Ապրիլի 20-ին եւ լույս 21-ի գիշերը Արցախը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 35 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 400 կրակոց։ Շփման գծի արևելյան ուղղությամբ ադրբեջանական զինուժը կերառել է նաեւ 60 մմ-անոց ականանետ 1 արկ։ Հակառակորդի նախարձակ ակտիվությունը ճնշելու համար պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը դիմել են պատասխան գործողությունների եւ շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր այցելել է Մարտունու շրջան։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, Մարտունի շրջկենտրոնում նախագահը ցանոթացել է ներքաղաքային ճանապարհների կառուցման եւ վերանորոգման ընթացքին։ Բակո Սահակյանն նշել է իրականացվող աշխատանքների բարձր որակի ապահովման անհրաժեշտությունը եւ համապատասխան հանձնարարականներ տվել շահագրգիռ մարմինների ղեկավարներին։ Նույն օրը նախագահ Սահակյանն այցելել է Ճարտար քաղաք եւ հանդիպում ունեցել թիվ 5 միջնակարգ դպրոցի ուսուցչական մի հետ քննարկվել են դպրոցում առկա խնդիրների եւ միջնակարգ կրթության վերաբերող հարցեր։ Երկրի ղեկավարը կարևորել է նման հանդիպումները եւ նշել, որ շրջաններում կրթության եւ դպրոցաշինության գործընթացը միշտ եղել է եւ կմնա իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Պաշտամունքի կառույցները, վայրերը եւ սեփազան լանդշաֆտի օրինակները հնագույն եւ հին Հայաստանում։ Դասախոսության թեման հետաքրքիր է ինչպես նեղ մասնագետներին, այնպես էլ լայն լսարանին։ Ներկայացվող ժամանակահատվածը մինչ միջնադար ընկած է։ Աշխարհագրությունը, ներկայիս Հայաստանն ու հայկական լեռնաշխարը, որի հարավ արևմտյան մասում պեղումներ են կատարվել սկզբում 60-ականներին, ապա եւ 90-ականներին։ Դրանք ապացուցել են, որ մարդ Արարածի առաջին բնակատեղին եղել է հայկական լեռնաշխարը։ Իսկ պաշտամունքի կարիք մարդը հենց այնգլխի ունեցել։ Առաջին սրբավայրերը լանդշաֆտային սրբավայրերն էին, տեսական կառույցներ, որտեղ նախամարդը թաղման ծննդյան արարողություններ էր իրականացնում։ Դրանք ինչպես բնակավայրերում, այնպես էլ բնակավայրերից դուրս էին, կային ինչպես հանրային, այնպես էլ անհատական նշանակության սրբավայրեր։ Պեղումների արդյունքները ներկայացվել են Փարիզյան գիտաժողովում։ Մենք մասնակցել ենք գիտաժողովի, որի նպատակները հայկական լեռնաշխարի սահմաններում եղած տեսական վայրերի վերաբերյալ գիտաժողով անել եւ ներկայացնել արդյունքներ։ Ինչ մենք ներկայացրել ենք, ես կարծում եմ մեր կոլեգաների կողմից լավ է ընդունվել, նաեւ պետք է դա հրատարակվի։ Ժայռապատկերները որպես պաշտամունքի առարկա կիրառվել են բարձր լեռնային գոտիներում։ Բրոնզե դարում անհատական սրբավայրերն են զարգացում ապրել։ Կրակի պաշտամունքի համար կլոր ծիսական քարեգնդեր են հայտնաբերվել տարբեր բնակավայրերում։ Ցլի ու կնոջ արձանիկներն էին տարածված որպես պաշտամունքի առարկա։ Դրանք փոքր ձուլվածքներ էին ու մարդի քեշտությամբ տեղաշարժում էին։ Վիշապ քարակոթողներն էլ միջին բրոնզե դարին էին յուրահատուկ։ Այդ մոնումենտալ քանդակները բացառիկ են, ինչպես եւ խաչքարերը, դրանք զուտ հայկական մշակույթի նմուշներ են։ Մենք երկար տարիներ է, որ համագործակցում ենք մեր կոլեգաների հետ, նաեւ Ֆրանսիայի տարբեր հաստատությունների կոլեգաների հետ միասին ենք աշխատում։ Այստեղ շատ բաներ կա, որ ես ցույց եմ տվել։ Մի զգալի մասը մենք ֆրանսիացի կոլեգաների հետ ենք ելել ուսումնասիրել, ուզեմ ասեմ, այդ միասնական միջակայքով արած աշխատանքի արդյունքներ։ Գիտականների ուսումնասիրության համար լայն դաշտ կա Արցախում, Տիգրանագերտից ու Ազոխից բացի հետաքրքրության արժանի շատ բնակավայրեր կան։ Լայնածավալ ուսումնասիրությունների համար գիտահետազոտական խումբ է ստեղծվել։ Հնագության ինստիտուտը առայժմ միայն մարդկային, այսպես, ռեսուրսներով է մասնակցել Արցախում կատարվող աշխատանքներին, փորձենք ավելի ընդլայնված մասնակցել։ Դա է ֆինանսական միջոցներ հայթայթել եւ ավելի կոնկրետ ծրագրեր մշակել, բացի Տիգրանագերտից, այլ տեղերում նույնպես աշխատանքներ անել։ Արցախը շատ հարուստ է բոլոր ժամանակների հուշարձաններով եւ երբեմն բացառիկ հուշարձաններով, որ կամ միայն Արցախում եւ այլ ուրիշտեղ չես կարող դա արցանագրել, այսինքն այստեղ է լավ պահպանվել եւ այլն, չօգտագործել է հնարավորությունը եւ ընդհանրապես ուսումնասիրել տարածքը, ինչպես հայկական լեռնաշխարհի հատվածներ չի կարելի, պետք է ուսումնասիրենք եւ ուզում ենք մեր մասնակցություն ունենալ այդ ամեն մի գործի։ 1.5 ժամ տևած դասախոսությունից հետո ուսանողներն ու դասախոսները հարցադրումներ ուղացին բանախոսին։ Հետաքրքրությունը հնագիտության նկատմամբ ակնհայտ էր։ Բացահայտումներ դեռ կլինեն։ Գուցե այս ուսանողներից ոմանք կդառնան դրանց հեղինակները։ Մարինա Մկրչյան, Հայկ Բաբայան, օր։ Մարիամ Աստվածածնի, Հովսեփի եւ Քրիստոսի ծնունդն ավետած հովի կերպարներով են փոքրիկները դիմավորել հյուրերին։ Հիսուսը ծնվեց, ապրեց ու խաչվեց մարդկության մեղքերի համար եւ հարություն առավ։ Ստեփանակերտի համար 3 պետական մանկապարտեզի 4-րդ խումբը մոտ 2 ամիս պատրաստվել է Սուրբ Զատկի տոնին։ Այն այսօր փոքրիկները ներկայացրել են հանդիսատեսին, հրավիրել հայ ռաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանին ու հանրապետության առաջին տիկին Անահիտ Սահակյանին։ Խմբի դաստիարակ Լարիսա Ասրյանն
կեղծանում է, դժվարությամբ բայց հաջողել են ծրագիրը։ Դժվարությունները այն էր, որ երեխերը իրար հետևից սկզբից չէին արտասանում կամ իրենց բարերը չէին ասում ինչպես պետք էր։ Այնքան մենք փորձեցինք ամեն երեխայի հետ, որ ինչպես պետք է առոգանությունը պահեր, ինչպես պետք է արտասանեն, վերջում սովորեցին երեխերը, վատ չէր։ Ես շատ ուրախ եմ, որ իմ երեխերը Աստված են ճանաչում, փառք Աստծո։ Քրիստոսի հարության տոնի մասին զանգակներ խմբի անդամները գիտեն ամեն ինչ, եկեղեցական ծիսակարգից մինչև ազգային սովորույթներ։ Երեխաներն անգամ թվարկել են, թե Սուրբ Զատկի տոնին ինչ կերակրատեսակներ պետք է պատրաստեն հայկական ընտանիքներում և ինչու ձուն ներկեն կարմիր։ Կրթության, գիտության և սպորտի նախարարության կրթության և գիտության վարչության պետը նկատել է, թոթովախոս մանուկները հուշում են, որ պետք է հավատարիմ մնալ քրիստոնեական տոներին և ազգային ավանդույթներին։ Այսօր հաճելի է, որ երեխաների միջոցով, դպրոցներում, մանկապարտեզներում նման միջոցառումներով վերականգնում են, արթնացնում են այդ ամենը, և այսօր էլ վկան էր այս միջոցառումը դրան, որ մեր մանկապարտեզում բավականին մեծ աշխատանք են տանում այդ ուղղությամբ։ Եվ իհարկե միջոցառման մեջ երեխաները իրենց այսօր միամիտ, բայց վաղը կարծում եմ արդեն գիտակցաբար, իրենք կշարունակեն այն, ինչ այսօր սկսել էին։ Հետաքրքիր միջոցառման համար փոքրիկներին ու մանկավարժներին այցելության համար թեմակալ առաջնորդին ու առաջին տիկնոջը շնորհակալությունը հայտնել մանկապարտեզի տնօրենը։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։ Մարտի սկզբին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Դավիթ Տոնոյանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն աշխատանքային առաջին այցի շրջանակներում պատրաստակամություններ հայտնել ընդլայնել համագործակցությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության հետ, աջակցել բոլոր ուղություններով։ Ձեր գրված երկուստեք պայմանավորվածության համաձայն Արցախ էր ժամանել Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տնօրեն գնդապետ Մուշե Ղազարյանը, ով արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն գնդապետ Կոմիտաս Կարապետյանի հետ ստորագրել է փոխհամագործակցության նոր հուշագիր։ Հանդիպման ժամանակ քննարկվել են նաև մի շարք առանցքային և կազմակերպչական հարցեր։ Ինչպես միշտ, այս անգամ ևս Հայաստանի գործընկերները ձեռնունայն չէին ժամանել Արցախ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությանը նվիրաբերվել է ժամանակակից հրշեջ փրկարարական գույք սարքավորումներ։ Գույք սարքավորումները մտնում են մեծ մասը բարդ գործիքների մեջ, որոնք որ անհրաժեշտություն են ցանկացած բարդ գործողություններ կատարելու ժամանակ։ Աստված այս գործիքները ընդհանրապես թող պետք չգան նման դեպքերի ժամանակ, միայն թող դրանք լինեն ուսումնական գործողությունների ընթացքում, և ինչքան շատ, այնքան գիտելիքներով հարուստ, այնքան ավելի ապահով։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարական ծառայության ներկայացուցիչի խոսքով հրշեջ փրկարարական գույք սարքավորումները կնպաստեն, որ Արցախում փրկարարական աշխատանքներն ել ավելի բարձր մակարդակով կազմակերպվեն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության առընթեր արտակարգ իրավիճակների պետական ծառայությանն է նվիրաբերել գեներատորներ, մեխանիկական ամբարձիչներ, պատգարակներ, լուսային կայմեր, հիդրավլիկ ամբարձիչներ, պնևմոամբարձիչներ, հրշեջ փողորակներ, սեղված օդի սարքեր, քնապարկեր, քիմիական հետախուզական սարքեր։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տնօրենը նախարարության անունից պատրաստակամություն է հայտնել հնարավոր մի շարունակել աջակցել արտակարգ իրավիճակների պետական ծառայությանը և նպաստել Արցախում ոլորտի կատարելագործմանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին օր ծրագրի համար